քվեարկության դրվող նախագծերի փաթեթում կա սահմանադրական օրենք, ուստի ինչպես գիտեք, նախագծերի փաթեթը պետք է ընդունենք պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով, եւ այսպես քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Վլադիմիր Վարդանյանի, Աննա Կարապետյանի, Արթուր Դավթյանի, Վահագն Հովակիմյանի եւ Սերգեյ Ատոմյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 80 դեմ 6 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է